Սեպտեմբերի 29-ին կայանալիք վերահոցման արարողությունից առաջ Սուրբ Էջմիածնի մայր տաճարն իր դռներն էր բացել լրատվամիջոցների առջև։ Մայրաթորում կազմակերպված լրագրողական շրջայցին մասնակցեցին մի քանի տասնյակ լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Տաճարում նրանց հարցերին պատասխանեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի վարչատնտեսական բաժնի տնօրեն Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը։ Ինչպես որ դուք եք ականատես դինում եւ կարող եք փաստել, ավարտին է հասել մայր տաճարի հիմնա վերանորոգման աշխատանքները, որոնք հորը սկսել են հատակներից եւ ավարտվել գմբեթի, մայր գմբեթի խաչով։ Շրջայցի պահին տաճարում վերաբացումից առաջ վերջին աշխատանքներն են արվում, հիմնականում վերականգնող նկարիչներն են, հատակը մաքրող բանվորները, էլեկտրականության մասնագետները։ Քանի որ հիմնանորոգման վերջին փուլն էլ է ավարտին մոտեցել, արդեն արդյունքները տեսանելի են։ Տաճարը նոր մարմարյա սալահատակ ունի, նորացվել ու թարմացվել են շքեղվոր նպատկերները։ 2012 թվականից է սկսել մայր տաճարի վերանորոգման ծրագիրը, բայց մայր տաճարի դռները բաց են եղել մինչև 2018 թվականի նոյեմբեր։ Այդ ընթացքում տեղի է ունեցել 3 մեծ իրադարձություն՝ սրբադասման արարողությունը և Միրոնի օրհնությունը 2015-ին և 2016-ին Ֆրանցիսկոս Պապի այցելությունը Մայրաթոր ու Մայր տաճար։ Այդուհանդերձ հենց 2012-ից 18 թվականներին են տեղի ունեցել մանրամասն ուսումնասիրության և փաստաթղթավորման աշխատանքները։ Մայր տաճարը, լինելով մի կառույց, որ ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կառույցների մեջ, ուներ նաև այլ յուրահատուկ մոտեցում։ Յուրաքանչյուր նախագիծ, որ իրականացվել է, օգտագործվող յուրաքանչյուր շինանյութ, բոլորը համաձայնեցված է եղել այն պահանջներին, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի, և ինչպես նաև մեր Հայաստանում գործող օրենքները վերանորոգման և վերակազմության ասպարեզում։ Այդ ամենը 2012-ից մինչև 15 թվականը տևել է նախագծեր իրականացում։ Տաճարը անընդհատ նոր անակնկալներ է մատուցել վերականգնողներին, մասնագետներն առերեսվել են այն աղետալի վիճակի հետ, որում գտնվում էր կառույցը։ Անակնկալներ եղել են, անակնկալներ, որ երբ որ ծանոթացել ենք մեր կառույցի, մեր սրբություն սրբոց մայր տաճարի վերքերին, տեսել ենք, որ դրանք շատ խորն են և այդ վերքերը իրապես դարմանելու անհրաժեշտություն ունեն։ Կարող եմ միայն մի օրինակ բերել ձեզ, ով էր հարց տալիս, դուք էիք։ Վերցրեք։ Սա ինչ է, սրբազան։ Փորձեք մետ այսպես սեղմել։ Ժանգոտած երկա թե։ Փորձեք սեղմել։ Կուսանք ստացվի։ Հա, շերվում է։ Երկա թե սա քայքայված կորոզիայի ենթարկված, հա, ճիշտ եմ հասկանում։ Շատ ճիշտ եք հասկանում և ճիշտ եք ասացիք, և այս տեսակ մետաղներ էին, որոնք որ պահում էին մայր տաճարի թե սյուները և թե տանիքները։ Մուշեղ Սրբազանի ձեռքին խորհրդային տարիների ամրակայման ժամանակ օգտագործված մետաղի մնացորդներն են։ Այն, ինչը ժամանակին ամրակայման լավագույն տեխնոլոգիան էր համարվում, մաշվածության պատճառով փոխարինվել է ժամանակակից և առավել զարգացած նյութերով։ Ֆինանսական կողմը նույնպես հետաքրքրում էր լրագրողներին։ Հայոց մայր տաճարի հիմնանորոգման նահրելի թվով մարդիկ են աջակցել, ցանկանալով իրենց ներդրումն ունենալ համայն սրբության վերականգնմանը։ Կան հիմնական մեկ տասնյակի շուրջ հիմնական բարերարներ և անշուշտ համաժողովրդական հանգանակություն, որի մեջ կարող եմ ասել եղել են հանգանակություն այնպիսի տեսքով, որ հավատավոր մի հայորդի եկել և խնդրել է իր ֆիզիկական ուժը, որպես իր կողմից նվեր մայր տաճարի վերանորոգման աշխատանքին, մեկ օր, երկու օր այստեղ աշխատանքի իրականացրել, մաքրություն և այլն և այլն։ Արդյոք փոփոխություններ արվել են մայր տաճարում, մասնավորապես օրինակ տեղաշարժվել է արդյոք իջման Սուրբ Սեղանը, հարցը նույնպես պատասխան ստացավ։ Մայր տաճարում ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, ոչ մի Սուրբ Սեղան չի տեղաշարժվել, ընդհակառակը յուրաքանչյուր Սուրբ Սեղան, որ դարերի ընթացքում որոշակի փոփոխություններ էր տեղի ունեցել ամրակայումների արդյունքում, դրանք ամրակայվել են և իրենց իսկ նախատեսված տեղում էլ ավելի ամրորեն պնդացվել և անշարժ դարձել։
Շրջացի ժամանակ լրագրողների հարցերին պատասխանեց նաև մայրտաճարի վերականգնող ճարտարապետ Ամիրան Վադիշյանը։ Բոլորին առաջին հերթին հետաքրքրում էր, թե հիմնանորոգումը որքան է երկարացրել տաճարի կյանքը։ Եթե ֆորս մաժորային իրավիճակի մեջ չհայտնվի տաճարը, ուրեմն հավեր, իրոք հավեր։ Ֆորս մաժորայինը ես հիմնականում ի նկատի ունեմ Հայաստանը սեյսմիկ գոտում գտնվելու ուրեմն հանգամանքը, որը ցավոք սրտի այսօրվա քաղաքացիական շինարարության մեջ սկսել են մոռանալ վերջի երկրաշարժի աղետալի հետևանքները։ Մարտաճարի վերականգնող ճարտարապետ Ամիրան Բադիշյանը լրագրողներին պատմեց, որ հսկայածավալ վերջին նորոգությունը Մովսես Տաթևացի կաթողիկոսի օրոք էր կատարվել 17-րդ դարում, և տաճարը կարելի է ասել հենց այդ տեսքով էր հասել մեր օրեր։ Միայն խաչն է փոխվել, որը վերջին շրջանում շահարկումների առիթ էր դարձել։ Մայր տաճարի խաչը, որը տեղադրվել էր 17-րդ դարում, համապատասխան արձանագրություն գոյություն ուներ իր վրա, իրականացված էր լատունի բարակ թիթեղներից և գտնվում էր խիստ քայքայված, կարելի ասել, արդեն գոյությունը չպաշտպանող վիճակում։ Ինքներդ կարող եք համոզվել, թանգարանում ցուցադրվում է խաչը, ինչպես որ ապամոնտաժվել է առանց որևիցե մի միջամտության, ինքներդ կհամոզվեք խաչի վիճակը ինչպիսին էր, և մեր աշխատանքները վերջում ավարտվել են ուրեմն նոր բրոնզացույլ խաչով, որը չասեմ ճիշտ կրկնօրինակն է, բայց ոճական և չափային առումով ուրեմն կրկնում է ուրեմն ապամոնտաժած ուրեմն խաչը։ Լրագրողական շրջայցի ավարտից հետո սկսվեց նախորոք հայտարարված մամուլի ասուլիսը։ Մարտաճարի վերաուծման, միօրոնօրհնության և հարակից միջոցառումների կազմակերպման համակարգող հանձնախմբի ատենապետ, Մայրաթորի դիվանապետ Արշակ Արքեպիսկոպոս Խաչատրյանն ու Մայրաթորի արտաքին հարաբերությունների և արարողակարգի բաժնի տնօրեն Նաթան Արքեպիսկոպոս Հովանիսյանը պատասխանեցին լրագրողների հարցերին։